Աշխարում միշտ բաց են եղել դռները սկրնկի վրա, ելնողին չեմ ասել արի, մտնողին չեմ ասել գնա, իմ ձեռքին ինչ որ ունեցել, բոլորը բաշխել եմ ձրի, և հացի պատառը վերջին, և վերջին կաթիլը ջրի, բաշխել եմ եղածի չափով, չեմ ծրել, բաշխել եմ մարդիկ, երբեմն բուրբուր եմ բաշխել, երբեմն հատիկ առ հատիկ, բաշխել եմ կրակ ու կորով, ժպիտներ, ուժ ու ժամանակ, թե մեկից մի բան եմ խնայել, իմ ցավն եմ խնայել ես մենակ, բաշխել եմ ինչ, որ աշխարում տրվում է միայն մեկ անգամ, և որքան առատ եմ բաշխել, դժգոհ եք եղել դուք այնքան, ասել, խոսել, բողոքել, և անգամ նախանձել, որ կա, կոչել եք դժկամ ու դժնի, ժլատ եք կոչել ինձ անգամ, առել եք և բախտ, և բախձանք, և կյանքս ծվեն առ ծվեն, և ինձնից առածի տեղակ, ցավեր ու հոգսեր եք տվել, որքան էլ ինձնից հեռացել, դուք ինձ միշտ եղել եք մոտիկ, մարդիկ, ինձ շատ եք չարչարել, բայց էլի դուք լավն եք, մարդիկ, բայց էլի դուք լավն եք, մարդիկ, ասում եմ որ երրորդ անգամ, առանց ձեզ ոչ միայն ապրել, ես մեռնել չեմ կարող, անգամ։